Բահի 3 հարված 3 հեկտարից 1 կիլոգրամ հողի նմուշառում։ Այս գործընթացը հաջողությամբ իրականացնելու դեպքում կգալի գյուղատնտեսական տարում Շիրակցի հողի մշակը չարչարանքին համարժեք բերք կամբարի։ Խոսքը գործ կդառնա Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության ագրոքիմիական ծառայություն ՊՕԱԿ-ի և Բալասանյանների ընտանիք հիմնադրամի միջև հուշագրի ստորագրմամբ։ Հիմնադրամի նախագահ Խաչատուր Բալասանյանն ասում է, ժամանակ կորցնել պետք չէ։ Համայնքապետերն արագ պետք է նոր ագրոքիմիական այս ծառայության մասին իրազեկեն իրենց բնակիչներին, որպեսի նմուշարման գործընթացը ավարտվի մինչ գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկը։ Կբացենք գրասենյակ, Տերյան 108 հասցեում Անուշարան ընկերության մոտ գտնվող և փետրվարի 15-ից արդեն գյուղական համայնքների ներկայացուցիչները և գյուղատնտեսությամբ զբաղվող անձինք կարող են ներկայացնել իրենց հողի նմուշները և ստանալ օգտակար խորհուրդներ։ Հողերի նմուշներ ներկայացնելու հնարավորություն տրվում է գյուղաբնակներից յուրաքանչյուրին անհատական սկզբունքով։ Հիմնադրամի կողմից հողային լաբորատորիայի հիմնումը փրկություն է առաջին հերթին հողի, նաև գյուղացու համար։ Հենց հողերին է օգնում։ Գյուղացին հասկանում է, որ տարեկան ամեն մի բույսի, ինչ դեղորայք սրսկեմ, ինչ պարարդանութ է տա հողին, երբ դա շատ կարևոր է, շատ կարևոր է գյուղատնտեսության համար։ Ընդհանրապես մարդիկ չեն մինչև անգամ ազոտական պարարտանյութ երբ տան, որ ժամանակ տան, դեղաբույսերը որ ժամանակ տան, քանի անգամ տան, շատ կարևոր է։ Ուրախ ենք, որ այսօր մասնագիտորեն լսում ենք, և ես հույս ունեմ, որ այս ամեն ինչը կդառնա մի հատ լավ թեմա, որ նաև մեր գյուղնախարարությունը և ինքնադրամները անպայման լուրջ ուշադրություն դարձնել են հանրային տարերի վրա, որովհետև դրանք շատ կարևոր են։ Եթե մենք ունենանք հողի նորմալ մեր հաշվով հողեր ունենանք, Վերջին տարիներին վարված սխալ քաղաքականության հետևանքով հողերի պարարտացումը թերի է կատարվել, արդյունքում ընկել է բերքատվությունը փոխվել հողի կազմը։ Հիմա, երբ Բալասանյանների ընտանիք հիմնադրամի նախաձեռնությամբ կատարվելու է մասնագիտական նմուշառում և յուրաքանչյուր հողակտորի համար կազմվելու է առանձին ագրոքիմիական նկարագիր, ամեն ինչ կշտկվի։ Գյուղնախարարության պատասխանատուն հիմնական սխալն է առանձնացնում։ Ցանկացած մշակաբույս նրան անհրաժեշտ է, որքան ազոտ, այնքան էլ ֆոսֆոր նույն քանակությամբ կարելի է։ Իհարկե քանակները ես կասեմ, բայց մենք միշտ տվել ենք հողին ազոտ։ Դրա համար մեր ուսումնասիրությունը ցույց են տվել, որ նման հողերում նամանավան նույն մշակաբույսը մշակելով մենք ոչ որակով, ոչ էլ քանակով չենք կարող գյուղատեսական մթերքներ ստանալ։ Լաբորատորիայում կատարվելիք աշխատանքի համար գյուղացին լումա անգամ չի ծախսելու ֆինանսական բոլոր հարցերը հոգալու է Բալասանյանների ընտանիք հիմնադրամը։ Ուստիս գյուղնախարարության ներկայացուցիչի բոլորը պետք է գիտակցեն, որ այն ինչ արվում է, միայն գյուղացու օգտին է։ Այս տարի եթե ձեր ներկա գտնվողներից 10-15% մեր հորդորները լսի Իվանի, այն ինչ որ մենք կներկայացնենք ձեզ, որը նորից են կրկնում, ձեր կողմից վճարում չի լինելու, այդ ամբողջը հիմնադրամը վերցրել է իր վրա անալիզների, հաշվառումների, տեղեկանների կազմման, հանձնարարականների և այլն։ Եթե 10%-ն էլ դուք մեր ասածը անեք, ես 100%-ով համոզված կարող եմ ասել, հաջորդ տարի այդ 10%-ը դառնալու է 50, 70, 100։ Աշխարհում գյուղատնտեսությունը ոչ թե քայլում, այլ վազում է, իսկ մենք հետընթացում ենք։ Դա ասված կոնները առաջ ընթաց ապրենք, հապարատոր անալիզներով գիտենա հողատերը իր հողի մասին, գիտենա ինչ մշակի, ինչ բույս մշակի, ինչից օգուտ ստանա։ Նամանամատ, որ Բալասանյան ընտանիքի հիմնադրամի օգնությամբ է, ֆինանսական միջոցների կարիք չունի ոչ հողատերը, ոչ է համայնքի համայնքապետարանը։ Հողերի նմուշները, երբ ներկայացվեն լաբորատորի, ամենաուշը մեկ շաբաթում, դրանց տերերին կտրվի առանձին դեղատոմս, որում նշված կլինի, թե տվյալ հողակտորը ինչ պարարտանյութի պակաս ունի և ինչ է հնարավոր մշակել արդյունք ունենալու համար։ Այսինքն գյուղացին հստակ կիմանա, թե որ սերմը որ հողին է պահ տալիս և որ հողի համար ինչ պարարտանյութ է կիրառում։ Ագրոքիմիական այս լաբորատորիայից հետո Բալասանյանների ընտանիք հիմնադրամը գյուղատնտեսության ոլորտում այլ ծրագրերել է իրականացնելու։ Սա մեր հիմնադրամի, կարող եմ ասել, առաջին քայլն է և լինելու է բարեգործական հիմունքներով գյուղատնտեսությունը զարգացնելու համար։ Մենք ունենք նաև այլ ծրագրեր, որոնք սկսենք մարտ ամսին երևի։ Շեշտադրվելու են անասնաբուժական ծառայության և գյուղտեխնիկայի բազայի թարմացումը։ Արմեն Հիմինասյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։